Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նրան Տապանն է, այսօր Երևանում մարտի 12-ն է, առավոտյան ժամը 10-ը, Կալիֆորնիայում մարտի 11-ն է, երեկոյան ժամը 23-ը, և ինչպես միշտ այս ժամին մենք պտնում ենք ուղիղ եթեր, և այսօր մեր տեղավար ենք հրավիրել Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյան. Բարև ձեզ, պարոն Սարգսյան, ողջունում եմ մեր եթերում ձեզ. Եվ իմ առաջին հարցը այսօր լինելու է կապված Լեռնային Ղարաբաղի բանակցությունների շուրջ, ինչպես հայտնի է համանախագահները օրերս հայտարարության հանդես եկան, որտեղ կարծես թե ոչ մի նոր բան չկար, նրանք պաստորեն թվարկում էին Մադրիդյան սկզբունքների այդ ծանոթ կետերը, բայց այս հայտարարությունը որոշակի բուրըն արձագանք առաջացրեց Հայաստանում, Հայաստանի հանրության մեջ, որովհետև կարծես թե այս իրավիճակում հիշատակել ուրեմն Մադրիդյան սկզբունքները եւ այն ինչի շուրջը շուտ 12 տարի բանակցություններ են գնացել, տեղին չէր, շատերը սա գնահատեցին որպես նորից ճնշման ուրեմն փորձ Հայաստանի վրա, ես կուզենայի ձեր կարծիքը նախ համանախագահաների այս հայտարարության շուրջը, հետո խոսենք մնացած հարցերին։ Ուրեմն միանշանակ է, որ Մադրիդյան այսպես կոչված այդ սկզբունքները ընդունելի չեն հայկական կողմի համար ընդհանրապես, և ամենամեծ սխալ ասեմ կամ հանցանք ասեմ այն է, որ հայկական կողմը շարունակեց այդ սկզբունքները քննարկել, խոսքը այսօրվա իշխանությունների մասին չի, նախորդների մասին։ Խնդիրը նա է, որ որևէ սկզբունք այդտեղ ընդունելի չի, անգամ եթե պատկերացնենք, որ այնտեղ խոսք է գնում ուրեմն ազատ կամքի, պարտադիր կամքի ուրեմն արտահայտությամբ որոշել նրա կարգավիճակը։ Լսեք, Արցախի կարգավիճակը որոշված է, ես դա ոչ թե ինչ-որով պոպուլիզմի համար եմ ասում, այլ դա իսկապես այդպես է, իրավական տեսանկյունից դա ամբողջական մի ճանապարհ է անցել և հաստատված է, դա միջազգային իրավունքի նորմերին համապատասխան և խորհրդային միության այն օրենքին, որը իրենց թույլ էր տալիս դուրս գալ այն հանրապետության կազմից, դա ապրիլի 3-ի 90 թվականի, դուրս գալ այն հանրապետության կազմից, որը դուրս էր գալիս խորհրդային միությունից։ Արցախը այդ օգոստոսի 30-ին Ադրբեջանը հայտարարեց, որ ինքը դուրս է գալիս, և հայտարարեց իրեն որպես դեմոկրատական Ադրբեջանի ուրեմն կարգավիճակ ունեցող, Արցախը սեպտեմբերի 2-ին իր ժողովով դուրս եկավ այդ օրենքին համապատասխան նրա կազմից։ Երբ որ խոսում են տարածքային ամբողջականության սկզբունքի վերաբերյալ, այո, մենք պատրաստ ենք ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը առանց Արցախի և Նախիջևանի իմիջալոց, որովհետև եթե մենք խոսում ենք ընդհանրապես իրավունքի տեսանկյունից, ապա Նախիջևանը նույնպես այն տարածքն է, որը իրենց չի պատկանում անգամ Կարսի պայմանագրով։ Այստեղ շատ բարդ խնդիր կա, որը չի արվել, չի լուծվել այն տեսանկյունից, թե դիվանագիտական առումով ինչու չենք մենք հիմնավորել այս ամենը։ Երբ որ ես այս բանի մասին ասում եմ, ինձ ասում են, բա իրանք չեն ընդունելու, ասում եմ, թող չընդունեն, բայց դուք ձեր ճշմարտությունը պետք է ասեք, թե չէ։ Դուք հիմա խրվել եք մի բանակցությունների մեջ, որից հետո ձեր գլխին տալու եք, թե ոնց եղավ, որ սենց եղավ։ Երբ որ նրանք խոսում են տարածք հասկացողության մասին, մենք մեր հայտարարության մեջ հատուկ դա շեշտել ենք, մենք շատ բաներ չենք կարող այսօր ասել, որովհետև չի կարելի բացահայտել այն, ինչ որ դու ուզում ես կատարես, պետք է ասել իշխանությանը, իշխանությունն էլ չի լսում այսօր մեզ դեռ։ Ասում ենք տարածք հասկացողությունը, եթե նրանք դնում են ձեր առջև, բա դուք ինչու չեք դնում ձեր տարածքների հարցը։ Չէ՞ որ այդ տարածքները պետք է համանախագահները պետք է նույն ձևով վերաբերվեն, ասենք թե պատկերացնենք, որ տարածքների խնդիր կա, և մեր տարածքները, որոնք նույնպես մնացել են գրավյալ իրենց մոտ, բայց մենք չունենք գրավյալ տարածքներ, ժողովուրդ ջան, մենք իսկապես, ես հիմա էլի նորից եմ կրկնում, սա շատ հստակ է, որովհետև երբ որ ասում ենք ազատագրված տարածքներ, պատմականորեն դա այդպես է իրոք,
Եթե չենք վերցնում պատմականը, պետք է վերցնենք իրավականը, ապա խնդրեմ, ով է սկսել, ով է հրարել պատերազմը։ Հրարել է Ադրբեջանը։ Որովհետև իրավական քայլերին, որը կատարել է Արցախը, նա պատասխանել է ռազմական գործողություններով, պարտվել է այդ գործողություններով։ Այդ տարածքները ձևավորվել են այդ գործողությունների շնորհիվ։ Եվ հիմա, եթե դուք ուզում եք այդ տարածքների խնդիրը բարձրացնեք, ապա պետք է պատերազմի հետևանքների վերաբերյալ, ամբողջ հետևանքների վերաբերյալ, պայմանագիր կնքեք։ Այսինքն մենք վերից վար ենք դրել այս ամբողջը, բայց 94 թվականին նման պայմանագիր չկնքվեց և անցել է բավական երկար ժամանակ, որպիսի այն պատերազմի արդյունքները հիմա այսպես համարվեն շոշափելի նյութական ինչ-որ արժեք, որի շուրջը պետք է բանակցել։ Գիտեք ինչ, ես պարոն Նիկոլ Փաշինյանին առաջարկեցի հրապարակավ, որտեղ անձնական դեռ հանդիպում չենք ունեցել։ Նա բոլոր իրավունքները ունի, մեր հայտարարությունում էլ հատուկ շեշտել ենք, դա, որ եղել է հեղափոխություն, Թավշյայը է կանոնը դրել, ոնց ուզում եք ասեք, փոխվել է իշխանությունը, ես չեմ կարող պատասխան տալ այն իշխանությունների վարած քաղաքականության համար, որոնք բերել են փակուղի։ Ես հիմա նոր քաղաքական դոկտրին, նոր քաղաքական մոտեցում եմ ներկայացնում, որովհետև այն, ինչ որ եղել է մինչև այսօր, արդյունք չի տվել։ Պարոն Սարգսյան, դա ձեր առաջարկությունն է, բայց դատելով նրանից, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը և ոչ մեկ հարցում այսպես հեղափոխական խզում չի արել նախորդի հետ, այլ բոլորը իրավահաջորդության սկզբունքով է մոտեցել, դժվար թե կարելի է ենթադրել, որ նման մոտեցում կլինի Ղարաբաղյան հարցում, ինչ կարծիքի եք։ Ցավում եմ, որ այդպես է, բայց իրոք դուք ճիշտ եք, հարցը նրանում է, որ եւ հետո որ երևի կանադար են նաեւ տնտեսական քաղաքականությանը, իրոք այդպես է, ոչ մի շոշափելի փոփոխություն քաղաքականության մեջ չկա։ Հիմա օր-օրի ավելի պետք է իրենք հասկանան, որ եթե այս ճանապարհով շարժվեն, նորից օգոստոս ու սեպտեմբերը շատ արագ կգան, հասկանում եք, չեն էլ հասցնի թարթեն աչքը, երբ որ արդեն կպարզվի, որ ժողովուրդը այլևս այդ լոզունգներին, այդ սիրաշահություններին և այլն էլ չի համապատասխանում, այլ արդեն իր դժգոհությունն է արտահայտելու։ Դրա համար ժամանակը շատ քիչ է, և ես էլ եմ վերադառնում Արցախի հարցի հետ կապված, այո, պետք է վերանայել նախորդների վարած քաղաքականությունը։ Դե եկեք տեսնենք, նորից անադառնանք այդ մադրիդյան այդ այսպես կոչված սկզբունքներին։ Ինչ է այնտեղ գրված։ Գրված է, որ նրանք պետք է նորից հանրակրկ կազմակերպեն։ Ադրբեջանը մեծ ուրախությամբ համաձայնվում է, որովհետև ինքը ունի հնարավորություն վաղ ասելու, թե գիտեք ինչ, այն ժողովուրդը, որը այնտեղ ապրում էր այն ժամանակ, հիմա ոչ թե 100 հազար է, այլ արդեն 2 միլիոն է դարձել։ Ես նրանց ձայներն էլ պետք է հաշվեմ, հասկանում եք։ Այսինքն մենք հիմա գնում ենք մի ճանապարհով, որը մեզ բերելու է բացարձակ կատաստրոֆայի, այսպես ասած, հա։ Դրա համար մենք ասում ենք, հրաժարվեք նախորդներից, հրաժարվեք այս մադրիդյան սկզբունքների, դուք մեկ կետ է թվարկեցիք։ Բոլոր կետերն էլ ես ասեցի, տարածքների հարցնել է այնտեղ անիմաստ, այդ էլ ասեմ ձեզ, իմիջալոց, դիվանագիտությունը պահանջում է, որպեսզի դուք շատ ճկուն լինեք, այսինքն հիմա դուք հաշվարկել եք, օրինակ, տարածաշրջանում ինչ ուժեր էին, որ պահպանեցին այս բալանսը։ Իրանի Իսլամական Հանրապետությունը, ես փոքր մի գաղտիկ եմ բացանում միգուցե ճակերտներում, չի համաձայնվի երբևիցե, որպեսզի այդ տարածաշրջանում խաղաղապահ ուժեր գան, որովհետև այդ խաղաղապահ ուժերի անվան տակ կգան այն ՆԱՏՕ-ի ուժերից նաև ոմանք, որոնք կկազմակերպեն Իրանի դեմ համապատասխան գործողություններ։ Սա մեկ։ Իրանը երբևիցե չի համաձայնվելու, որպեսզի Ադրբեջան իր սահմանները նորից մոտեցնի իրեն, այն տարածքին, որտեղ դուք գիտեք, ովքեր են բնակվում։ Մենք այդ հանգամանքները պարտավոր ենք օգտագործել։ Ռուսաստանը երբևիցե չի համաձայնվի, որպեսզի այն ալյանսը, որը ձևավորվել է Թուրքիա և Ադրբեջան, անհամեմատ ավելի ուժեղանա այնքանով, որ սկսի արդեն իրան նյո-օսմանական, այսպես ասած, գաղափարախոսությամբ արդեն համապատասխան վտանգ առաջացնի Ռուսաստանի համար։ Դուք այսօր այդ երկու կարևորագույն տարածաշրջանային
պետությունների հետ իրավունք ունենք որևէ հարցում ունենալ տարաձայնություններ, չպետք է ունենաք դուք, որովհետև դրանից կախված է նաև ձեր ապագան, հա։ Դուք պետք է իմանաք, որ Ռուսաստանը միշտ այն, որ ասում է, Դուբինկան պահում է համապատասխան տեղում Թուրքիայի նկատմամբ, որտեվ շատ լավ գիտի, որ Թուրքիան ցանկացած պահին կարող է հանգարս միանգամից փոխվի։ Այսինքն այդ հանգամանքն էլ պետք է ճիշտ օգտագործեք։ Ես հարցնարում չի, թե դուք գնաք նրանց դուրը ու անընդհատ խնդրեք, որպեսզի աղաչեք, որ նրանք ձեզ պաշտպանեն։ Ոչ, դուք պետք է լինեք այնպիսի ինքնաբավ, որպեսզի կարողանաք նրանց հետ գործընկերություն անել, բայց այդ ժամանակ բարի եղեք լինել վստահելի գործընկեր, այս է հանգամանքը։ Դրա համար, երբ որ դուք հիմա ինձ ասում եք տարածքները այնտեղ նշված են, այո, տարածքները նշված են, բայց ոչ ոք չի համաձայնվելու այդ տարածքները որպեսի նորից դառնան ադրբեջանական։ Երբևիցե դուք որպես հայեցակարգ ներկայացրել եք Ղարաբաղի հարցի վերաբերյալ ձեր մոտեցումները, չէ՞ կարել։ Ասում են, ես ժամանակին չեմ ուզում անուններ այդ ամնգած մարդկանց, երբ որ հարցը ասեցի, բա վերջիվերջո մենք պարտավոր ենք աշխարհին ասելու, թե ինչու է, որ Արցախը մերն է, ասեց, այ մար, դե ով չգիտի, որ Ղարաբաղը մերն է։ Իսկ ով գիտի, իսկ ինչի պտի իմանա։ Իսկ այստեղ սենց կարևոր հանգամանք կա, որպեսզի եթե դուք Միացյալ Նահանգների հետ հարց ունեք լուծելու, եթե դուք Ֆրանսիայի հետ ունեք հարցեր լուծելու, դուք ունեք այնտեղ համայնք, որը պետք է կարգավորի այդ բոլոր գործողությունները։ Մենք այսօր փոխանակ ավելի համակարգված գործունեություն ծավալենք, ուրեմն Սփյուռքի հետ միասին, մենք Սփյուռքի նախարարություն ենք փակում, անունը դնելով, թե մենք արդեն ունենք ամբողջական դոկտրին և այլ այլ, ինչ ունեք, դուք լավ չեր աշխատում, պատկերացնենք այդ նախարարությունը լավ չեր աշխատում, չնայած ես այդ կարծիքի ինչ եմ, եկեք ավելի նոր, ուրեմն գործառույթներ տանք նրան, ավելի ծանրաբեռնենք նրանց աշխատանքը, որովհետև մեզ հիմա անհրաժեշտ էր համակարգել բոլոր համայնքների աշխատանքը համազգային խնդիրների վերաբերյալ։ Հասկանում եք, այսինքն մենք ունենք մի քանի համազգային խնդիր, որոնք պարտավոր ենք իրականացնել։ Շատ լավ, պարոն Սարգսյան, մենք հիմա դուրս կգանք կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ դուք դիտում եք Նոյան Տապանը, մենք ուղիղ եթերում զրուցում ենք Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերը դա նշանակում է, որ մեզ կարելի է զանգահարել Հայաստանից 060-35-11-31 հեռախոսահամարով, Կալիֆորնիայից 818-967-5321 հեռախոսահամարով։ Ձեր մեկնաբանությունները և հարցերը կարող եք թողնել նաև YouTube-ի և Facebook-ի մեր էջում, որոնց հասցեները դուք տեսնում եք ձեր էկրանին, և մենք կանդրադառնանք նաև այդ ուրեմն գրառումներին ևս։ Պարոն Սարգսյան, ես կուզենայի այնուամենայնիվ մենք անդրադառնանք այդ համանախագահների հայտարարության ֆորմատին, չնայած մենք նշեցինք, որ կարծես թե դրանց մեջ ոչ մի նոր բան չէր ասված, բայց համանախագահների այս հայտարարությունը հնչեց փաստորեն Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյայի կողմից հնչած այն մտքից հետո, որ Հայաստանը հող չունի հանձնելու ընդհանրապես, և կարծես թե Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների անունից նմանատիպ դա առաջին հնչած հայտարարություններ, որը որոշ մեկնաբանների առումով բերեց նրան, որ այս ուրեմն համանախագահների հայտարարությունը եղավ Բաքվի ռեակցիան այս ուրեմն հայտարարությանը, ևս զորավարժություններ ուրեմն Ադրբեջանում, և հետաքրքիր մի նյուանս, փաստորեն Հայաստանի ազգային անվտանգության նիստ Ստեփանակերտում, այս հարցերը ինչպես են իրար հետ կապված։ Իհարկե շահկապված են, և ես շատ ուրախ եմ, որ և ողջունելի է այն, որ այսօր Ստեփանակերտում կայանալու է ազգային անվտանգության խորհրդի նիստը։ Սա իրականում քայլ է, որը որ ես գտնում եմ, եթե ճիշտ ուղղությամբ գնա, ապա շատ կարևոր, շատ մեծ նշանակություն է ունենալու ընդհանրապես բանակցային գործընթացում։
Գիտեք ինչ, հարցը միայն նա չի, թե բանակցել, բանակցել, բանակցել։ Այո, կա հնարավորություն ստատուս կոն ապահովելու որոշակյորեն, հա։ Եվ մենք պետք է իմանանք այդ պարագայում Ադրբեջանի ախորժակը ով է միշտ զսպելու բացի Հայաստանից, որովհետև միայն Հայաստանը չի կարող դա անել։ Ուրեմն պետք է նաև այն գործընկերները, որոնք որ դա կանեն։ Սա հանգամանք է, որը պետք է այսօր օրինակ քննարկվի ազգային անվտանգության խորհրդի նիստում, իմ կարծիքով։ Երկրորդ հանգամանքը, այնտեղ ասում եք Բաքվի ռեակցիան, հա, Բաքուն միշտ էլ այդպեսին պետք է անի, որովհետև Ալիևը ինքը ուրիշ ներքին ներկայացնելու ուրիշ բան չունի, որովհետև իր ժողովուրդն էլ իրենից դժգոհ, որովհետև այնտեղ կլանային բացարձակ ուրեմն համակարգ է գործում, և այդ կլանը ուղղակի սենց թույլ չի տալիս որևէ մեկին ազատ շնչել, այսպես ասած։ Հիմա կնշանակի ինչպես անընդհատ ուշադրություն է շեղել, անընդհատ խոսքը գնում է, թե այ հայերն են մեր ամենամեծ ուրեմն թշնամին, և հայերին պետք է ոչնչացնել, որպեսզի մենք լավ ապրենք։ Էդեն մի ժամանակ մեկն էլ ասեց, թե Սերգո ջան, լավ չես ապրի, մինչև ուրեմն Ղարաբաղի հարցը չլուծեն։ Այ այսպիսի իրավիճակում անհրաժեշտ է, որպեսզի շատ հայեցակարգային մոտեցում այսօր դրսևորվի, և վախենալ պետք չի, որովհետև եթե մենք ճիշտ քաղաքականություն վարենք, ապա նրանց մոտ որևէ կոզիր, այսպես ասած, չկա ձերքին։ Երբ որ մենք ասում ենք գնանք իրավական դաշտ, իրավական ճանապարով փորձենք արգավորել այս հարցը, մենք գիտենք, որ մենք բոլոր հիմքերը ունենք դրա համար։ Եվ երբ որ բանակցությունների ժամանակ ես այդ բոլոր բաները օգտագործել եմ, խոսքը գնում է հասարակական այդպիսի բանակցությունների, դրանք որևէ ձևով մեզ ակնարկել չեն կարողացել։ Եվ դրա համար խոսքը գնում է նրա մասին, երբ որ դուք խոսում եք, քննարկում եք մի հարց, որի ապագան դուք չեք տեսնում, ուրեմն հրաժարվեք դրանից։ Այսինքն դուք հիմա գնացել եք, խորացել եք այդ մադրիդյան սկզբունքները քննարկելուց, ես Էլինորից, այս իշխանությունների մասին չի, նախորդների մասին է, որ խորացել եք այնքան, որ այդ Մինսկին խմբի համանախագահները ասում են, թե սրա վերաբերալ եք դուք քննարկումներ անցկացրել, սրա վերաբերալ եք համաձայնության եկել, հիմա մենք ձեզ նորից նույնը առաջարկում ենք։ Սա շատ հետարքիր քայլ է միջալուց։ Հիմա հայկական կողմին առաջարկում են, դուք համաձայն եք սրան, թե ոչ։ Տեսեք ինչ է գրված այդ հայտարարության մեջ. Մեր կարծիքով և մեր մանդատով։ Իմիջալուց ես ուզում եմ նաև մեր բոլոր հերոստադիտողներին ասեմ, որ նրանց մանդատը կարգավորելը չի, նա, այդ ես վստահ ձեզ ասում, որտեղ ես տեղյակ եմ նրան, այսինքն նրանք ստացել են, Մինսկի խմբի համանախագահները ստացել են մեկ մանդատ, հաշտեցնել կողմերին այն պայմաններով, որը իրենց համար ընդունելի է, հաշտեցնել, ոչ թե հիմնավոր լուծել Արցախի հիմնահարցը։ Ուրեմն այստեղ այդ մարդիկ ասում են, մեր կարծիքը սա է, հիմա դուք ինչ եք ասում սրա վերաբերել, այ հիմա հայկական կողմը բոլոր իրավունքը ունի ասելու, թե գիտեք ինչ, ես չեմ համաձայնվել այս սկզբունքների հետ, ես հիմա այս սկզբունքներից հրաժարվում եմ, ես ձեզ ներկայացնում եմ նոր մոտեցումներ, իդեպ ասած, որոնք չեն հակասելու Հելսինկյան հռչակագրի սկզբունքներին, մենք առաջարկում ենք գնալ իրավական դաշտ, իդեպ ասած, ես այդ օրինակն էլ բերեմ, տեսեք, 27 տարի է, արդեն 28 տարի է այս կոնֆլիկտը գնում է, չէ, հակամարտությունը, ընդհանրապես, երբ որ դու չես կարողանում քո այդ վիզավի հետ համապատասխան համաձայնության գաս, ինչ ես անում, գնում ես դատարան, ճիշտ է, եթե դուք վեճ ունեք ձեր մեջ, Ադրբեջանը պատերազմով փորձեց խլեցնել, ավելի շուտ ենթարկել իրեն Արցախը, չկարողացավ։ Ինչ պետք է աներ այդ պարագայում քաղաքակիրթ պետությունը, պետք է գնար միջազգային դատարան, կա այդպիսի դատարան, հիմա չի գնացել, և դրանով իրավական հիմնավորումը, շատ հետարքիր մի երևույթ է, իրավական հիմնավորում փորձելու որը վիճարկել կարգավիճակը Արցախի Հանրապետության, նա չունի իրավաբանորեն, որ պատերազմով կորցրել է դա, ոչ, որովհետև ինքը չի գնացել իրավաբանորեն հիմնավորելու այդ հարցը, է հիմա կգնա, թող գնա, մենք մեծ ուրախությամբ կընդունենք դա։ Գիտեք ինչ են ասում, ասում են, ախր Հայաստանը
Երբ որ մակեին ընդունում, այո, մենք էլ ենք դա ասել, մակեին ընդունվում այս հանրապետությունները չի բողոքարկել, այո, Տեր Պետրոսյանը չարեց, որ մի բան գրեր, որ այո, ճանաչում եմ Ադրբեջանի ամբողջականություն առանց Արցախի, որովհետև նա դուրս էր եկել նրա կազմից, օրինական ճանապարհով։ Եվ Նախիջևանն էլ իմիջիայլոց պետք էր հիշատակել, որ նա էլ է անօրինական ձևով իր տարածքում։ Բայց թողնենք, հիմա անգամ դա որ չի արվել, Արցախն է արել դա։ Արցախը ձևավորվել է օրինական ճանապարհով, իրավական տեսանկյունից օրինական ճանապարհով։ Հիմա որպեսզի դուք դա վիճարկեք, դրա համար պետք է գնաք դատարան, ուրիշ ճանապարհ չունեք, կամ էլ պետք է պատերազմեք։ Հիմա պատերազմը տանուլ եք տվել, ասպեք շարունակում են պատերազմել։ Ձեզ էլ ասպեն լսի հանգիստ քեզ պայի, որովհետև եթե նորից սկսես այդ պատերազմը, արդեն քու դեմ դուրս կգան նրանք, ովքեր չեն ուզում, որպեսզի դու հաղթողը լինես։ Սա շատ կարևոր հանգամանք է, ես արդեն ասեցի Ռուսաստանի և Իրանի դերակատարությունը, իմիջիայլոց ասեմ նաև Միացյալ Նահանգների դերակատարությունը։ Միացյալ Նահանգները ոչ մի կերպ շահագրգիռ չեն, որպեսզի Թուրքիան ալյանս կազմի Ադրբեջանի և թուրքալեզու պետությունների հետ և իր ուրեմն այդ այսպես կոչված սուպեր պետության կարգավիճակը ձևավորել։ Պարոն Սարգսյան, այսպեսի դուք հիշատակեցիք Ամերիկայի Միացյալ Նահանգները, բայց այստեղ մի այսպեսի իրավական լուծում էլ կա այս հարցին, վերջերս և Արցախի ղեկավարությունը և այստեղի քաղաքական որոշ ուժեր Արցախի հարցը դիրարկում են ոչ թե առանձին կտրված հարց, այլ որպես հայկական հարցի բաղկացուցիչ, և հետևաբար այդ տեսանկյունից քննարկելով Արցախի հարցը առաջանում է Վիլսոնյան այդ իրավարար վճռի այն լուծումը, որ եթե Հայաստանը և Ադրբեջանը ընդհանուր հայտարարի չգան այդ սահմանների հետ կախված, ապա դա ևս պետք է լուծվի որոշակի իրավարար վճիռով։ Եվ եթե Վիլսոնյան իրավարար վճիռը կատարածելու հարցը գա, ապա տարածաշրջանում բավականին մեծ փոփոխություններ են առաջանում, ոչ միայն ուրեմն Ադրբեջանի և Հայաստանի կամ Արցախի հարցն է։ Հետևաբար հարց է առաջանում, ինչու հայկական դիվանագիտությունը այսքան տարիներ լրիվ ծավալով չի օգտագործում այն իրավական հնարավորությունները, որը որ փաստորեն հայկական կողմը ունի։ Եթեք առաջի տարիներից սկսած, երբ որ հակամարտության կարգավորման հետ կապված խոսեցին, գնացին քաղաքական կարգավորման ճանապարհով։ Այսինքն քաղաքական, եկեք բանակցենք, որոշենք ոնց ենք հաշտվում։ Չի ստացվում քաղաքականը, որովհետև մեկն ասում է իմն է սողը, մյուսն ասում է իմն է։ Այսինքն խնդիրը շատ պարզ դրված է, եթե քաղաքական լուծում չկա, դուք պետք է փնտրեք մի այլ ճանապարհ։ Երկրորդ ճանապարհը դա իրավականն է, որի մասին ես արդեն ասեցի։ Երրորդ ճանապարհը դա ստատուս քվոյի պահպանումն է, այնքան ժամանակ, որքան որ կբերի ինչ-որ մի հաշտեցման։ Չորրորդ ճանապարհը դա տնտեսական ինտեգրացիայի ճանապարհն է, որտեղ որ կարող է պատահի տնտեսական խոշոր ծրագրերի մեջ ընդգրկվեն բոլոր սուբյեկտները այս տարածաշրջանի և դրանով էլի նորից ինչ-որ մի նոր կարգավիճակ ձեռք բերեն։ Հինգերորդ տարբերակը պատերազմն է, որը որ ձեռնտու չի ոչ մեկին, որովհետև այդ պատերազմի հետևանքով շատ լուրջ էլի նորից կարող են այնպիսի աշխարհակաղակական նոր օջախներ բացվեն, որ հետո աշխարհը չկարողանա դրա տակից դուրս գալ, դա էլ է շատ լուրջ հարց, այլևս դա լոկալ խնդիր չի։ Եվ կա վեցերորդը, որը ապրիորի, այսպես ասած, երևակայելի չի, բայց ամենայն դեպս կա տեսականորեն։ Այսինքն այս բոլոր տարածաշրջանի պետությունները, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան, իրենց այդ անկլավներով, հա, միավորում են էլի ոնց որ մի ժամանակ եղել է ԶԱԿ ֆեդերացիա և փորձում են այդպես իրենց հարցերը լուծել, որը աներևակայել է, դրա մասին խոսել է անիմաստ։ Հիմա այս հինգ տարբերակից, հիմնական հինգ տարբերակից պետք է ընտրել մեկը։ Մենք առաջարկում ենք գնալ իրավական ճանապարհով, որը միջազգային իրավունքի պահանջն է։ Մեկ դիտարկում, ձեր ասած 5-րդ ճանապարհը, որ պատերազմն էր, ինքը լուծում չի այնիմաստով, որ միևնույնն է պատերազմի
առկայության պարագայում էլ, երբ որ լուծում է գտնվում, հետո պիտի այդ ձեր ասած առաջի ճանապարհներից որևէ մեկով դա ամրագրվի, իրավական, քաղաքական կամ որևէ։ Այո, պատերազմի հետևանքները միշտ պիտի կարգավորվեն պայմանագրով։ Շատ լավ, եկեք մենք ևս մեկ անգամ դուրս գանք գովազդային դաթարի, ես ասեմ, որ մենք հեռախոսազանգեր ունենք, ես մեր հեռուստադիտողներին հորդորում եմ մնալ գծի վրա և անմիջապես գովազդային ընդմիջումից հետո մենք կանդրադառնանք նաև հեռախոսազանգերին։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նոյ Անտապանը և մենք ուղիղ եթերում զրուցում ենք Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Կուսակցության թեման Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի ներկապումն է, որը դժվար է որևէ կերպ բնութագրել, որովհետև Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո կարծես թե մոտեցումներ են փոխվել և կարծում ենք, որ մոտ ապագայում այդ մոտեցումները իրենց պետք է ինչ-որ ձևով զգացնել տան։ Ինչպես ես խոստացա, մենք պատասխանենք 1-2 հեռախոսազանգի և շարունակենք մեր խոսակցությունը, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Լսում ենք ձեզ։ Ես հարցում եմ Արամ Սարգսյանին։ Այո, խնդրեմ։ Արամ Սարգսյան, դուք որ Պաշինյանին այդքան քննադատում եք Ղարաբաղի հարցի վերաբերյալ, դուք ինչ կարծիք ունեք։ Շնորհակալություն ձեր հարցի մասին, բայց կարծես թե այստեղ թույլատրություն կա, ես վերստեմ ինձ վրա պատասխանելու ուրեմն բանը, որ կարծես թե նոր իշխանությունները Ղարաբաղյան հարցում դեռ քայլեր չեն արել, ևս մեկ զանգ ընդունենք, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Այո, համեցեք։ Ես խոսում եմ տասնյակ հազարավոր, այսպիսի միտի կա տասնյակ հազարավոր երիտասարդների, ծնողների մեկի անունից եմ խոսում, որոնք այսօր 27 տարին լրացել են, լրացել են, որպես գնային Հայաստան, այտենց օրենք կար հին կառավարության կողմից, որ երեխաները բարձակայել էին բանակից, 27 տարին լրանալուց հետո իրենց թույլատրում էին ինչ-որ գումար մուծելու պայմաններ, թույլ, որոշում կայացրեցի, որ մինչև մարտի 1-ն է այդ օրենքը ուժգնացեք, ինչ որոշում կայացրեցի, բայց այդ հարցը կարելի է իրան տալ, թեկուզ հեռուստացույցով բարձրաձայնի, խոսում ես սփյուռք, հայրենի, արտագաղ, եթե դու ներգաղ չես անենք, երիտասարդներին չես թողում գան քո պետության մեջ, ինչի մասին է խոսքը երկնում։ Շնորհակալություն արդի համար, երկու հարցերն էլ կարող ենք։ Այո, առաջի հարցի հետ կապված, իհարկե ես կարծում եմ, որ կամ ինչ ճիշտ չհասկացան, ես ներկայացրեցի իմ տեսակետը մեր կուսակցության և ի պաշտպանություն Արցախի Հանրապետության կոմիտեի տեսակետը, մեկ։ Երկրորդը, ես հատուկ շեշտում եմ, որ այսօրվա իշխանությունը իրոք դեռ պատասխանատու չի այն քայլերի համար, որ արել են նախորդները։ Եվ հիմա մենք առաջարկում ենք, որպեսզի այսօրվա իշխանությունը հրաժարվի նախորդների վարած այդ քաղաքականությունից, որը մեզ բերել է փակուղի և բերել է այս մադրիդյան սկզբունքների դրան դեմն է կանգնեցրել, և նոր առաջարկներով հանդես գա բանակցային գործընթացում։ Այսքան է ընդամենը, և ես կարծում եմ, որ այստեղ ոչ թե քննադատությունն է, այլ առաջարկություններ են։ Եկեք այդպես հիվանդագին չընդունենք այն, ինչ որ ենք հիմա պետք է ասենք իշխանությունների հասցեին, որովհետև ցանկացած իշխանություն պետք է իմանա, որ ինքը վերահսկելի է հասարակության կողմից։ Եթե այդ վերահսկողությունը, ես լավ իմաստով եմ ասում վերահսկողությունը, չլինի, մենք կստանանք նույն նախորդ իշխանությունների նման իշխանություն, դրա մասին է խոսքը, ինչ որ լավ կանենք ասենք լավ է կանում, ինչ որ վատ կանեն պետք է ասենք որ վատ է կանում, հիմա եթե չեն լսում մեզ ասելով, ես նկատում եմ հանրությանը, ապա դա արդեն վատ է, եթե մենք առաջարկություն ենք անում, որը ընդունելի է իրենց համար դեռ վիճարկելի է, էլի նորից եկեք հանրային քննարկում անցկացնենք, միգուցե մենք ենք ճիշտ, եթե մենք սխալ ենք, մի արեք այդ բանը, ընդամենը այսքանը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ես գտնում եմ, որ այո, հանգամանքների բերումով մենք նոր սփյուռք ունեցանք, և մեր ժողովուրդը մեղավոր չէր, շատ քիչերն էին մեղավոր, որոնք որ ստիպված եղան լքել հայրենիքը և հեռանալ հայրենիքից,
Ես շատ հարցեր կա այդ հարցի վերաբերյալ արտագաղթի հետ կապված, բայց հիմա դրա տեղը չի, որ ես խոսեմ։ Ընդամենը ուզում ասեմ, որ այդ ձեր նշված խնդիրը հետևանքն է արտագաղթի, որը եղավ իշխանությունների վարած քաղաքականության պատճառով։ Այն 90-ականների վարած քաղաքականությունը, որը բերեց ստիպեց ժողովրդին այստեղից հեռանալ։ Հիմա իհարկե նոր իշխանությունները պետք է այդ հանգամանքը հաշվի առնեն, եւ այո, դուք լրիվ ճիշտ եք, որ պետք է խրախուսեն ներգաղթը, եւ եթե այդ պայմանը ընդունելի չի մեր երիտասարդների համար, ապա եկեք շարունակենք, թող լինի գոնե այդպես։ Նրանք մեծացել են արդեն Սփյուռքում, եւ նրանք չեն մեղավորը, որ Սփյուռքում են մեծացել, հիմա ցանկություն ունեն գալու Հանրապետություն, եկեք մտածենք տարբեր ձևերի վերաբերյալ։ Պարտադիր չի, որ միայն ու միայն ասեն, գիտեք ինչ, դուք պարտավոր եք գալ, այստեղից հեշտ է ասել այդ ամենը, դուք պարտավոր եք գալ, եթե պարտավոր են, ապա պետությունն էլ է որոշակի պարտավորություն իր վրա վերցնում։ Ես կարծում եմ, որ այո, հնարավոր էր և ճիշտ կլիներ, որպեսզի այն օրենքը, որ ընդունված էր այդ դրամական փոխհատուցման հետ կապված, շարունակեր գործել այնքան ժամանակ, որքան դրա անհրաժեշտությունը կա։ Եթե ավելի լավ բան եք առաջարկելու, որ առանց դրամական փոխհատուցման երիտասարդը գա և ծառայի մեր բանակում, ավելի լավ։ Այդ դեպքում նույնպես կարելի է այդ հանգամանքը հաշվի առնել։ Շատ լավ, մենք հեռախոսազանգեր ունենք, պարոն Սարգսյան, երևի շարունակենք ընդունել հեռախոսազանգերը, հետո կանցնենք ուրեմն մի քանի կարևոր հարցերի քննարկման, այդ դեպքում այդ թվում նաև անվտանգության խորհրդի նիստը, որը որ հիմա փաստորեն սկսվել է Արցախում, ես որքան հիշում եմ, սա առաջի անգամ է նման բան կատարվում, բայց շարունակենք ընդունել հեռախոսազանգերը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, ես նորից եմ կուզում կացնեմ Արամ Սարգսյանին։ Այո, խնդրեմ։ Արամ Սարգսյան, դուք արդեն դուք որոշեցիք, թե այսօր մինչև սեպտեմբեր, օգոստոս սեպտեմբեր արդեն ամեն ինչ կբացահայտվի, դուք արդեն հիմիկվանից ոնց որ Փաշինյանի ոտքի տակը քանդում եք, և ձեր նմանները շատերը կան, դժբախտաբար այսօր Հայաստանը ոչ թե կայլում Փաշինյանի կողքին օգնելու, այն նրա ոտի տակը քանդելու համար, մի թիկունքից խփելու համար, մեկը դուք եք, պարոն Հայրիկյանը նա, Գուրգեն Եղազարյան, նա մի տասնյակ դրա միսի մարդիկ կա, դուք մենակ ասում եք, թե Փաշինյանը սայթակի, ձեր ուզածը միայն դայա, ձեր խոսալուս դայա երևում, ինչ վերաբերում է Սփյուռքի նախարարին, ես ինքս Սփյուռքը հայ եմ, որ Հայաստան եմ գնաց 78-ին, այն ժամանակ, որ այդքան հայրենադարձություն կար, ընդամենը մի հատ կոմիտե գողություն ուներ, և այդ կոմիտեն ընդամենը օգնում էր 7-8 մարդ էր այդտեղ աշխատում, իսկ հիմա ով է հետում, դժբախտաբար բոլորը դուրս եկան Հայաստանից, որ չէ հետում են, իսկ ինչ կարիք կար Սփյուռքի նախարարության համար, դուք այնել եք քննարկել։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր հարցերի համար, դիրքորոշումը պարզ է, եթե ուզում եք անդրադառնալ։ Իհարկե անդրադառնամ, որովհետև իրոք ես կարծում եմ, որ մարդիկ իրավունք ունեն իհարկե այսպիսի տեսակետ ունենալու, բայց ես ընդդիմադիր եմ եղել հարգելիս բոլոր 30 տարվա ընթացքում, և Լևոն Տեր-Պետրոսյանի, և Ռոբերտ Քոչարյանի, և Սերժ Սարգսյանի ռեժիմների նկատմամբ։ Եթե ես հիմա որևէ բան ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը այս քայլը աներ ավելի ճիշտ կլիներ, դա քննադատություն չի, հարգելիս, դա ընդամենը ցանկություն է, որպեսզի մեր երկիրը, դուք հեռվից եք խոսում, մենք ներսից ենք խոսում, մենք չենք ուզում նորից անվերահսկելի իշխանություն ունենանք, մենք ուզում ենք, որպեսզի ճիշտ ճանապարհով գնա, որտեվ սա մեր հայրենիքն է, մենք մեր հայրենիքում ենք ապրում, իմիջալոց հայրենիքը միայն հողն ու ջուրը չեն, հայրենիքը նաև, որը որ զարգացած պետություն պետք լինի, որտեղ դու կարողանաս հարմարավետ ապրես, և այս տեսանկյունից այո, իսկ ինչ էիք ուզում, որպեսզի մենք ամեն ինչով ուռա ասելով գնանք առաջ, ասենք այո, ինչ որ անմեկ ճիշտ եք անում, ես ոչ թե սեպտեմբերը նշեցի որպես այդպիսի մի իրավիճակ, երբ որ նրան պետք է պաշտոնան կարվի, այլ ասեցի, որ մինչև սեպտեմբեր ժողովուրդը դեռ կդիմանա, կտեսնի, թե ինչ արդյունքի եք դուք բերում, այսօր
արդեն մարդկանց մեծ զանգված դժգոհություն է արտահայտում, որովհետև փոխանակ կարողանան ճիշտ ճանապարհով տանեն, արդյունաբերություն զարգացնեն, որպեսզի մարդիկ աշխատանք ունենան, փորձում են ամենտեղ կրճատումներ անել։ Պարշի, որ դա բերելու է նոր արտագաղթի։ Պարշի, որ դուք հարկային նոր բեր եք դնում մարդկանց վրա, որոնք սովոր չեն, դա պետք է արվի համապատասխան քայլերով։ Մենք հիմա ոչ թե նրան խանգարում ենք, այլ նրան ուզում ենք օգտակար լինենք։ Մենք շատ շահագրգեր ենք, որպեսզի այսօրվա իշխանությունը կայացված լինի և կարողանա իրականացնել այնպիսի քաղաքականություն, որը տանի Հայաստանը զարգացման։ Իսկ եթե դուք կարծում եք, որ մենք պետք է ադաբրիամսով կանգնենք բոլոր իրաքայլերին, ասենք այո, այո, դրանից ոչ մի լավ բան չի լինի։ Դրա համար էլ մենք գտնում ենք, որ ճիշտ առաջարկ անելը պետք է լսվի, չէ՞, քո խոսքդ պետք է լսվի, չէ՞, որ չի կարելի այնպես անել, որ ես ամեն ինչում ճիշտ եմ։ Ամբողջ բեռը վերցրել է իր վրա, հիմա ուզում եք ես ավելի պարզ ասեմ ձեզ, ամբողջ բեռը վերցրել է իր վրա, կարող է պատահի չկարողանա, չէ՞, հաշտա այդ բեռը։ Մենք ինչ վատ բան ենք ասում, ասում ենք գիտես ինչ, գնա մի մասը տուր նախագահին, Հանրապետության նախագահի նկատմամբ մի այդպիսի վերաբերմունք ձևավորեք, որ խանդ առաջանա, նրա կարողությունները օգտագործեք, դա կարող արտաքին հարաբերությունների մի մասը վերցնի իր վրա, փորձեք իշխանության թևերին տարբեր բան է, սուպեր վարչապետությունից իրականում հրաժարվեք։ Նախարարություններ ասում եք, Սփյուռքի նախարարությունը, կոմիտե, ես շատ ավելի լավ եմ իմանում, ոնց էր աշխատում կոմիտեն։ Այն ժամանակ խորհրդային միություն էր, ամբողջ ահռելի պետություն էր, բոլորը գիտեին, թե ինչ պետք է անեն, ոնց պետք է անեն։ Հիմա Հայաստանը կարիք ունի իր ամբողջական Սփյուռքը համակարգել, որովհետև մենք ունենք մի 4 համազգային խնդիր. Արցախն է, ցեղասպանությունն է, Հայաստան-Սփյուռք հարաբերություններն են և Սփյուռքի զարգացումը նաև, արտագաղթը պտի վերանա, ներգաղթը սկսվի, այս ամբողջը համակարգել է պետք, դրա մասին է խոսքը, գյուղատնտեսության նախարարությունը, որ փակում ենք, ասենք լավ է կանում, որովհետև մենք արգրային պետություն ենք, մենք հիմա պետք է ավելի լուրջ ձևով համակարգենք դրանց գործնությունը, դուք ընդամենը մեխանիկորեն վերցեցիք, 7% կարող են անեն, թե 15% կարող են անեն, ինչքանով որ կարող են թողանեն, դա պետք է որոշվի իրենց կողմից շատ օպտիմալ ձևով, բայց ոչ թե որոշվի մեխանիկորեն, մեզ այդ պետք չի, կամ մշակույթի նախարարությունը, ես ինչ է, ողջունեմ, որ մշակույթի նախարարությունը Հայաստանում չպետք լինի, պետք լինի մշակույթի նախարարությունը որպես հոգևորի ամենակարևորագույն զարգացնող ուրեմն մի կառույց, որը պետք է դրանով լուրջ զբաղվի, ուրիշ բան է, որ դուք չեք համաձայնվում, որ նրանք այսօրվա դրությամբ այդպես չեն աշխատել, բերեք, լավ աշխատացրեք այդ մարդկանց, բայց նախարարություն հասկացողությունը դա հենց միայն անուն չի, դա մի ամբողջ փիլիսոփայություն է, և հայ ազգին զրկել մշակույթի նախարարությունից դա սխալ, ամենապակասն եմ ասում, սխալ քայլ է։ Ես իմ կողմից ավելացնեմ, որ ես այս ամբողջ գործընթացների մեջ ամենատագնապալին տեսնում եմ ոչ թափանցիկ որոշումներ կայացնելու մեխանիզմը, որովհետև վերջի վերջը նույն Սփյուռքի նախարարությունը կամ մշակույթի նախարարությունը կարելի էր ուրեմն կրճատել, բայց դա անելուց առաջ, եթե լինեին մասնագիտական քննարկումներ, լսումներ, ինչ-որ համապատասխան գործընթաց, մարդկանց համար ավելի հասկանալի կլներ այդ տեսակետը, թե ինչու են, ասենք, կառավարությունում հիմա ավելի հակված կրճատելու այդ գործընթացներին, և շատ ավելի հեշտ կլներ մարդկանց բացատրել այս կամ այն քայլի տրամաբանական կամ ոչ տրամաբանական լինելը։ Գիտեք, շատ դերություն, բայց այս տրամադրությունները ես հասկանում եմ, մարդիկ այնքան մեծ ատելությամբ են լցված նախորդ իշխանությունների նկատմամբ, որ իսկապես ամեն մի խոսք, որը մենք հիմա փորձում ենք ուղղել, ասենք այսօրվա իշխանություններին, իրենք համարում են, որ մենք ուզում ենք նրանց տապալ, հակառակը, ժողովուրդ ջան, հակառակը, մենք նույնպես չենք ուզում, որ հինը վերադառնա, մենք ուզում ենք, որպեսի, լսեք, առաջինը ես եմ եղել այդ ճամբարում, որը քննադատել է նրանց նախորդ քաղաքականությունը, երբևիցե ես չեմ եղել նրանց իշխանության մեջ, եսի նկատի ունեմ, բացի մի տարվանից, որ փորձեցինք աշխատել միջազգային հարաբերությունների որպես խորհրդական, մեկ տարի և հետո հրաժարական տվեցի, որտեղ էլի չէի համակերպվում դրան, ում եք ասում դրա մասին,
Ես կրկնում եմ, հիմա խնդիրը ճիշտ ձևով ձևակերպելն է, ոնց անենք, որ այս իշխանությունները ճիշտ քաղաքականություն վարեն, կայանան որպես և միշտ արդյունավետ լինի նրանց գործունեությունը, սա է մեր նպատակը։ Շարունակենք ընդունել զանգեր, բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Այո, խնդրեմ երկու արագ հարց, որ ասում ենք միշտ բանակցային գործընթաց, ձեր գարձիկով այդ բանակցային գործընթացի վերջում հայկական կողմը որևէ հողային զիջումներ ունենա, այդ մեկ հարց, և երկրորդ, եթե վերցնենք սրանից 50 տարի հետո, ձեր գարձիկով այս Ղարաբաղյան մրցապայքարը, ասենք, Ադրբեջանի հետ, ձեր գարձիկով ինչպես կավարտվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջին հարցի հետ կապված, հողային զիջումներ պետք է լինեն, թե ոչ։ Գիտեք, իհարկե հեշտ է ասել, որ ոչ, ես էլ եմ գտնում, որ ոչ, և դրան հասնելու համար անհրաժեշտ է բոլոր դիվանագիտական հնարավորությունները ճիշտ օգտագործել, ես դրա մասին արդեն խոսեցի։ Առաջին հերթին տեսեք, եթե մենք պատկերացնում ենք, որ մենք հող ունենք զիջելու, արդեն դա արդեն վնաս է հասնում մեր հոգեբանությանը։ Մենք և պատմականորեն, և այսօրվա իրավիճակով որևէ հող զիջելու իրավունքը չունենք։ 50 տարի հետո։ Հիմա, չէ, ներողություն, այս հարցը շատ կարևոր է։ Ադրբեջանը ընդհանրապես ուզում է հողը զիջել։ Լավ, եկեք հարց տանք մեզ։ Ադրբեջանը, տեսեք, գիտի, որ Արցախը իրենը չի, չի էլ եղել իրենը, տեսեք, ինձ ձևով է դրա համար, այսպես ասած, պայքարում։ Նրանք շատ լավ գիտեին, որ Նախիջևանը իրենցը չի։ Ինչ արեցին, 70 տարվա ընթացքում հայաթափեցին ամբողջ Նախիջևանը։ Հիմա մենք այս պայմաններում, մենք ոնց ենք մտածելու, որպեսզի մենք իրավունք ունենք որևէ անգամ հողակտոր հանձնելու։ Իդեպ ասեմ ձեզ, այն ինչ որ կոչվում է ազատագրված տարածքներ, բացի ամենից, ինչ որ ես ասեցի նաև Իրանի Իսլամական Հանրապետության հետ կապված եւ այլն, եթե դուք անգամ մի փոքր հողակտոր հանձնեք, դուք ամբողջ պաշտպանական գիծը բաց եք անում Ադրբեջանի առջև։ Սա շատ կարևոր հարց է, դուք չեք կարող դա անել, որովհետև Ադրբեջանի ախորժակը ամեն օր մեծանալու է, եթե նրանք տեսնեն, որ դուք գնում եք այդպիսի զիջումների։ Դրա համար մենք խոսում ենք նրա մասին, որ երբ որ տարածքների հարց կա, դուք էլ ասեք, բա Շահումյանը, բա Գետաշենը, Մարտունաշենը, բա ուրեմն Մարտակերտի մի մասը և Մարտունու մի մասը, բա Նախիջևանը։ Այսինքն, այս ամբողջը մենք հիմա թողած պետք է անընդհատ խոսենք, որ մենք ենք զիջում անելու, մենք չունենք զիջելու ոչ մի բան։ Սա մեկ, երկրորդը ինչ վերաբերում էր տեսլականին, 50 տարի հետո։ Ցավոք սրտի, իհարկե, բոլորս հասկանում ենք, որ այն տրամադրություններով, որտեղ որոնց դաստիարակում են Ադրբեջանում նոր սերունդը, դժվար թե մենք կարողանանք նրանց հետ հաշտվել անգամ 50 տարի հետո։ Ես չգիտեմ, ինչպիսի փոփոխություն պետք է կատարվի նրանց հոգեբանության մեջ, ինչպիսի նոր մտածելակերպ պետք է գա, որպեսզի նրանք կարողանան ուրեմն արդեն հաշտվել այս իրավիճակի հետ։ Դա Աստված, որ այդպես լինի։ Դրսում, Ադրբեջանից դուրս, Ռուսաստանում կամ մի այլ տեղ Եվրոպայում հայերն ու ադրբեջանցիները շատ ժամանակ իրար հետ միև բիզնես են անում և գործ են կատարում, չգիտեմ, հաշտու համերաշխ են ապրում։ Հիմա մի գուցե այդպիսի հնարավորություն լինի, մինչև որ վստահության համապատասխան ուրեմն ձևաչափը ձևավորվի, այս հարցը չի լուծվի։ Մենք էլի զանգեր ունենք, բարև ձեզ, դուք եթերում եք։ Միանտել հարց ունեի։ Համեցեք, խնդրում եմ, բայց կարճ։ Այո, կարճ։ Այս բանակ վերադառնալու երիտասարդները որ կան, կարող է նոր ինչ-որ կարծիք լինի, 6 ամիս իրանց բանակում պատրաստականություն անցկացնել և այդ տուգանքը տնեք ու նրանից հետո նրանք պատրաստ լինեն ամեն մի պահի որպես հավաք հայտարարեն, նրանք ներկա լինեն այդ հավաքի։ Հիմա այդ հարցը ինձ շատ է հուզում, որովհետև կան և նա փոքրիկ ուղանք վճարել և այն ժամանակ, որ պետք է ունեցել
լին որի եւ այդ ժամանակ որ պետք է հայրենիքը իր ունեցա իրանց իրանց փողը տեղափոխվել են կամ էլ չէ ճակատաբերու ճակատա վերական իմաստով իրանք դուրս են եկել քաղաքական ժամանցայնության միջոցով բայց վերջապես պետք է մի հատ լուսում լինի որ նրանք միշտ պատրաստ լինեն հայրենիքին ծառայելու եթե հիմա գալիս են իրանք կարող են նախապատրաստություն այս ամսով նախապատրաստվել եւ վերջացնել այդ ամեն ինչը այդպիսի կարծիք կարող է լինի ձեր մեջ Շնորհակալություն Ճիշտ ասած ես եմ այդ հարցերը կարգավորում լուծում բայց իմ կարծիքը հետեւյալն է եթե մենք հաշվի ենք առնում այն հանգամանքը որ իշխանությունների վարած քաղաքականության պատճառով է եղել արտագաղթը իսկ դա այդպես է ապա դրանք ովքեր ուզում են վերադառնան հայրենիք նրանց առջև որևէ պայման դնել չի կարելի ես այդ կարծիքին եմ այսինքն ասել եկեք ազատվեք ուրեմն զինվորական ծառայությունից ինչ որ գումարով դա քննարկվելի հարց է բայց նրանք ովքեր ուզում են վերադառնան Հայաստան եւ բանակում ծառայեն այո պետք է այդ հնարավորությունը առանց խոչընդոտի ունենան եւ սա կլինի ներգաղթի լավագույն ձեռքը ավելի շատ ծառայության նոր գաղափարի մասին էր խոսքը 6 ամսյա 6 ամսյա ուրեմն ծառայություն միայն նախապատրաստվելու դրա կարող է լինել նրանց ովքեր չեն ծառայել ընդհանրապես եւ 27 տարին լրացած երիտասարդների մասին է խոսքը երբ որ նրանք արդեն ընդամենը պատրաստ լինեն պատերազմական աստվածչան իհարկե այդ ժամանակ իրենք գրան այդ գործողությունների ես գտնում եմ որ դա շատ էլ լավ գաղափար է խելամիտ գաղափար է որևէ խնդիր չկա այո բոլոր հնարավոր միջոցները պետք է մտածել որպեսզի մեր երիտասարդները ներգաղթ կատարեն Հայաստան։ Մենք հիմա երիտասարդների մեծագույն կարիք ունենք, բայց դրա հետ մեկտեղ պետությունը պետք է մտածի, թե որ եկավ երիտասարդը, ինչ պետք է անի Հայաստանում, ինչ աշխատանք պետք է ունենա, ինչ կրթություն պետք է ստանա, եւ այլն, այս բոլոր հարցերը պետք է ամբողջովին կոմպլեքս ձևով քննարկվի։ Եվս մեկ զանգ ընդունենք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Խնդրում եմ միայն կարճ, այո։ Անձամբ ձեր հյուրի գրագիտության վրա ոչ մի ձերի կասկած չունեմ, բայց ուզեմ քննադատական մի խոսք ասել։ Նա միացել է միացնես մի թիմի, որին անոն տալը եթե դա ինչի, բայց որպես եթե զանգարվեմ Լոս Անջելեսից, որպես եմ մտածեք ինչ եմ ասում, էֆորիայի մեջ ընդգրած մարդ չեմ, հաստատի օրինակով եմ ուզում ասել, ինչ է արել կառավարությունը Սփյուռքի ժողովրդի համար, համար առաջին հասկերով հիվանդների ուժումը որ վերցել է իր վրա եւ սրտի ստենդավորում է դա այս ճոթի ժողովրդի համար մեծ բան է որ իրենց հարազատների հոգսերը միայն այդ մարդիկ է այստեղ մարդիկ են օգում լինելով Արամ Սարգսյանը Սերժ Սարգսյանի խորհրդականը երբևիցե հարց տվել է որ օգնել այդ հիվանդների ուժմանը մի քննադատեք ոչ լավատեսեք ոչ իրատեսեք դա մեր ազգի վատ բանն է քննադատել ամենահեշտ գործն է Ամոթը արեք ճիշտ է իրականությունը գնահատեք։ Ուրեմն այդ թյուրիմացունից դուրս բերեմ ձեզ։ Իմ կենսագրությունը մի հատ խնդրում եմ նորից ուշադիր քննեք։ Նայեք, ես երբեք չեմ եղել Սերժ Սարգսյանի խորհրդական։ Ես 1 տարի աշխատել եմ ընդամենը Ռոբերտ Քոչարյանի հետ միջազգային հարցերով խորհրդական եւ անհամաձայն լինելով նրա քաղաքականության հետ 1 տարուց հետո հրաժարական եմ տվել։ Սա 1 Երկրորդը, այդ որ կամպանիայի մեջ եմ ես, որ ձեզ ճուզեցիք էլ անունը տալ։ Եվ մեր կուսակցությունը երբևիցե որևէ գործարքների մեջ չի մտել, եւ երբևիցե իր սկզբունքներին չի դավաճանել։ Ես դա ձեզ բացահայտ ասում եմ, եւ որևէ մեկը, եթե փաստ ունի, ապա փորձեք դա ինձ ներկայացնել։ Եվ երրորդը, ի՞նչ է նշանակում, որ իշխանությունները, որ Սփյուռքի համար մի քայլ արել են, ուրեմն դրանով բավարարվեն։ Շատ լավ, իշխանությունները նրա համար են, որպեսզի միայն ու միայն ճիշտ քայլեր անեն, հարգելիներս։ Եթե մենք ասում ենք, որ այս քայլն էլ ավելի լավ կլիներ այսպես անեք, դա քննադատություն չէ։ Էս ի՞նչ է ցենց հիվանդագին ընդունում այդ ամեն ինչը։ Մենք չասենք, որ դուք կարող եք ավելի լավ քայլեր անել։ Սա ի՞նչ է, եթե մենք ասում ենք, որ համանդրությունը կեղծիկներով է ընդունված 15 թվականին, Սերժ Սարգսյանի օրոք, ու իր վրայով է կարված։ Հիմա պետք է այդ համանդրությունը հանել, որովհետև եթե կեղծիկներով եք ապրելու, շարունակեք ապրել։ Ինչ վերաբերում է
ուրեմն քաղցկեղին, ապա եւս մեկ ճշգրտում արվեց։ Այո, շատ լավ է, որ արեցին դա, բայց միայն ու միայն վերցնում են վիրահատական գործողությունների անվճար բուժումը, միայն վիրահատության։ Իսկ քաղցկեղ բուժելը դուք գիտեք ինչ է նշանակում, քիմիոթերապիան ինչ արժի եւ այլ եւ այլ։ Քայլ առ քայլ եթե գնան այս ճանապարհով, միայն ու միայն մենք կողջունենք։ Եվ այս առումով ես ուղղակի չեմ հասկանում այս մոտեցումը։ Եկեք ամեն ինչ անենք, միայն թե ուրեմն իրենք չնեղանան մեզնից։ Պետք չի, որ իշխանությունը պետք է միշտ նեղացած լինի նրանցից, ովքեր որ իրենց փորձում են ավելի ճիշտ քայլեր մղել։ Սա օրենք է։ Եվ եթե դուք կարծում եք, որ առանց ընդդիմության իշխանությունը կարող է միայն ու միայն ճիշտ քայլեր անել, աչար-աչար սխալվում եք։ Մենք չենք պատրաստվում նրանց պաշտոնանք անելու, որ դուք հիմա կարծում եք այդպիսի տպավորություն եք ստեղծել։ Մենք ընդամենը փորձում ենք, որպեսզի նրանց անփորձությունը ավելի մեծ վնաս չհասցնի, այլ ավելի շատ հնարավորություն ստեղծի մեր երկիրը զարգացնելու համար։ Ընդամենը այսքանը։ Հասկանալի է մտածումը, ես էլ եմ ուզում կրկնեմ, որ ինձ թվում է ռևանշի հնարավորության ժամանակները անցել են եւ ռևանշը պետք է անի հանրապետականը, մենք ինչ գործ ունենք հանրապետական։ Եթե մենք այդպեսին լինեինք, մենք էլ կլինեինք նրանց կողքին, կամ էլ մենք էլ ժամանակին պաշտոններ կունենայինք։ Գոնե այդ տրամաբանությունից ելնելով խոսեք։ Մենք էլ հեռախոսազանգ ունենք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Այո, ես եսրեին շատ թվանակե բարոն Սարգսյանը, առաջին անգամ է, որ զինք կլսեմ և շատ ուրախ եմ, որ գահավադա Ղարաբաղի ամբողջականության, անիկա շատ շատ կարևոր հարց է և շատ լավ գարձիքներ արդահայտեց արդեն թվանակի դագանատ տեսակետո, կալով ներումի հարցին, ոչ թե իրեն գարձիքին համար է ասիկա, Կարավարջյան համար եմ ատ զիմորական ներում ներուն, պատերազմ ես սուրյայալ ունի, որ դիվադիկա սուրյո մեջ ալ միշտ ներում գուտան տուրս են ետ վերատարման ասելով անոնք, որոնք չեն ձարայած։ Ուրեմն, որ պատերազմի մեջ է քաղաքը, ասիկա քիչ մը վիճելի հարց է, ներումը բեկ է դրվի, թե բեկ չէ դրվի, որ միս նոր սերուն տնա չի քաչալերվի և նույնը չնե։ Այստեղ քիչ մը վիճելի է հարցը, պաշտ շնորհակալ եմ, որ սեզի մտիկար, ես ուրախ եմ, որ եկածեք և մեզ լուսաբանեցիք այսքան։ Շնորհակալություն։ Գիտեք, ես չգիտեմ, ինչու պիտի մենք ներում հայտարարենք այն մարդկանց, որոնք դրանում մեղք չունեն։ Չէ, պարզ շատ հետարքիր մի երևույթ է, սերունդ է մեծացել հայրենիքից դուրս, որը հեռացել է, ծնողներն են հեռացել, այնտեղ այս երեխաները մեծացել են, այս երեխաներին ի՞նչ ներում, այս երեխաները իրենք որևէ մեղք չեն կատարել, այս երեխաներին բոլոր հնարավորությունները պետք է տալ, որ նրանք վերադառնան հայրենիք, եթե դրա ցանկություն ունեն։ Ես այդ մոտեցումն կողմնակիցն եմ և գտնում եմ, որ դա շատ ճիշտ կլինի, եթե մենք կամաց-կամաց այդ պայմանները ստեղծենք հայրենիքում, որ նրանք գալով այստեղ իրենց օտար չզգան, որպեսզի իրենք գործ ունենան։ Շատ օրինակներ կան արդեն իմիջալոց, շատ ողջունելի է, երբ որ մեր Սփյուռքի երեխաները գալիս են Հայաստան, երիտասարդները, և գործ են դնում արդեն Հայաստանում, և հաջողվում են այդ գործերում, շատ լավ է, հիանալի է, սա պետք է ողակի անընդհատ խրախուսել։ Եվ կարծում եմ, այստեղ մեղքի զգացողություն պետք է չդնել երիտասարդի վրա, որովհետև նա դրանում որևէ մեղք իրոք չի կատարել։ Այստեղ ներումը ավելի շատ ես մտահոգություն հասկանում եմ, այն է, որ կարծես թե այսպիսի մեխանիզմ ամրագրելով, որ կարող են չծառայել հետո գալ, կարծես թե ճանապարհ է բացվում գայտակության համար, որ շատերը, երբ իրենց երեխաների տարիքը մոտենում է բանակի ծառայության տարիքին, ինչ-որ հնարքներ սկսեն մտածել երեխաներին դուրս հանել, որպեսզի հետո այդ ճանապարհով ուրեմն… Եթե Հայաստանից դուրս տանելու մասին է խոսքը, դա արդեն այլ հարց է, ես խոսում եմ Սփյուռքից ներգաղթի։ Դե սովորաբար հենց խոսում են մարդիկ, ովքեր ասենք 10 տարի առաջ, 15-20 տարի առաջ արտագաղթել են և պաստորեն դուրս են տալ երեխաներին։ Պարոն Սարգսյան, ցավոք սրտի, մեր ժամանակը մոտենում է ավարտին, ես կարծում եմ մենք
խոսեցինք բավականաչափ հարցերի մասին, սակայն Արցախի հիմնահարցը այնպիսի հարց է, որ անընդհատ ջուր կտանի, ես շնորհակալ եմ, որ ուրեմն դուք ներկայացրեցիք ձեր մոտեցումները, և կարծում եմ, որ այո, առողջ քննադատությունը և տարբեր քաղաքական ուժերի տեսակետների համադրումը միայն կհարաստացնի մեր երկրի քաղաքական կյանքը, և դա ինչ-որ անսպարտ շտեմարան կհանդեսանա նաև իշխանությունների համար, կառավարության համար, որպեսզի վերջիններս այստեղից գաղափարներ քաղեն և փորձեն դրանք ձևակերպել արդեն իրավական և օրենսդրական դաշտում։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար։ Ես եմ շնորհակալ։ Եվ ուզում եմ մեր հեռուստադիտողներին էլ մաղթել ամենայն բարիք, մինչև նոր հանդիպում։